Այսօր կտեսնենք երկրորդ միջոցը, Տերը, ինչպես է Տերը քաջալերում շարունակելու ծառայությունը, տալիս է առաջընթաց ծառայությանը, եւ 5-ից 8-րդ համարներում տեսնում ենք 3 կերպ, թե ինչպես է Տերը առաջընթաց տալիս ծառայությանը։ Նա տալիս է առաջընթաց երեցների նվիրվածության միջոցով, ծառայության ուղղության փոփոխությամբ եւ նորադարձներով։ Նայեք 5-րդ համարին, որտեղ կտեսնենք առաջին կերպը, երեցների նվիրվածությունը որպես միջոց ծառայության առաջընթացի համար։ Երբ Շիղան ու Տիմոթեոսը Մակեդոնիայից եկան, Պողոսը տրվեց քարոզին, հրեաներին վկայելով, որ Հիսուսն է Քրիստոսը։ Տերը հոգաց անհրաժեշտ միջոցները Պողոսին տալով հրաշալի գործակիցներ, բնակության վայր եւ աշխատանք, որը մեծ քաջալերություն ու նշան էր Պողոսի համար շարունակելու իր ծառայությունը Կորինթոսում։ Տերը տալիս է նաև նվիրվածություն այստեղ ծառայության առաջընթացի համար։ Նայեք համարին, որտեղ Ղուկասը գրում է, թե ինչ եղավ, երբ Շիղան ու Տիմոթեոսը եկան Կորինթոս եւ միացան Պողոսին։ Երբ եկան, Պողոսը տրվեց քարոզին։ Այստեղ նկարագրվում է Պողոսի նվիրվածությունը եւ դրա տարբեր կողմերը։ Տրվեց բառը հունարեն սյունեխո բառն է, որի իմաստն է նվիրվել, զբաղված լինել, ինչ որ բանով, կլանված լինել, տարված լինել։ Ստացվում է, որ Պողոսն իրեն ամբողջությամբ նվիրեց քարոզչությանը։ Նա ամբողջովին կլանված էր իր ծառայությամբ եւ մեր առօրյա խոսակցականով եթե ասենք, կասենք իր ուշքն ու միտքը քարոզելն էր։ Հետաքրքիր է նաև այս բառի ժամանակաձևի նշանակությունը, որ իմպերֆեկտով է գրված, որը մատնանշում է այս գործողությունը տևական էր։ Նա շարունակ գտնվում էր այս վիճակում, ներքին եռանդով, բռնված Աստծո խոսքից եւ տրված քարոզչությանը։ Նա շարունակ իրեն նվիրում էր քարոզելուն։ Սա կամային եւ գիտակցված որոշում է, քանի որ մինչ Շիղայի եւ Տիմոթեոսի գալը նա աշխատում էր եւ քարոզում էր շաբաթ օրերին։ Իսկ երբ նրանք եկան, նա տրվեց քարոզին։ Սա շատ տրամաբանական է եւ իմաստուն Պողոսի կողմից, քանի որ երբ Շիղան եւ Տիմոթեոսը եկան, Պողոսը հնարավորություն ստացավ ամբողջ ժամանակով ծառայության անցնելու։ Ինչ է կարծում, ինչու հենց այդ ժամանակ նա կարողացավ։ Շիղան ու Տիմոթեոսը գալով բերեցին նաեւ գումարներ, որպեսզի Պողոսը կարողանար տրվել քարոզչությանը։ Եվ նվիրվածության մեկ դրսևորում էլ այստեղ տեսնում ենք այս եղբայրներին նայելով։ Նրանք այնքան նվիրված են, որ ծառայել են Բերիայի նորաստեղծ եկեղեցում, Պողոսը թողել էր այնտեղ, եթե հիշում եք, հոգ են տարել նորադարձների համար, հիմա էլ եկել են Պողոսին օգնելու եւ իրենց ներկայությամբ, եւ նաեւ ֆինանսական միջոցներով։ Եթե հիմա ասեք, բայց մենք համարում չենք տեսնում ինչպես են ֆինանսական միջոցներ բերել, Պողոսը գրում է Կորինթացիս նամակում, երկրորդ Կորինթացիս 11:9-ում գրում է այսպես. «Եվ երբ ձեզ մոտ էի Կորինթացիներին ասում, նույնիսկ կարիքի մեջ լինելով, ձեզնից որևէ մեկին բեր չեղա, որովհետև իմ կարիքը Մակեդոնիայից եկած եղբայրները հոգացին։ Ամեն կերպ առանց ձեզ վրա բեր լինելու ինքս ինձ պահեցի ու կպահեմ»։ Նաև Փիլիպեցիս նամակում է Պողոսը գրում 4:15-ում ասում է. «Դուք ինքներդ էլ Փիլիպեցիներ գիտեք, որ ավետարանի քարոզության սկզբում, երբ Մակեդոնիայից ելա, ոչ մի եկեղեցի մասնակից չեղավ ինձ հետ տալու եւ ստանալու մեջ, բացի ձեզանից»։ Փիլիպեն Եվրոպայի առաջին եկեղեցին էր, որտեղ Լիդիան դարձի եկավ, հիշում եք։ Այս հրաշալի եղբայրների Կորինթոս գալը հնարավորություն տվեց Պողոսին ունենալու ազատ ժամանակ ավելի շատ։ Եթե նախորդ համարում Պողոսը քարոզում էր միայն շաբաթ օրերին եւ մյուս օրերը աշխատում էր, վրանագործ էր, ապա հիմա եղբայրները գումար են բերել եւ նա այլևս կարող է իր առօրյա կենցաղային կարիքների համար չմտածել, չմտահոգվել եւ ամբողջությամբ նվիրվել ծառայությանը։ Սա ամբողջական նվիրում է ծառայությանը, քանի որ աշխատանքը ժամանակային առումով սահմանափակում էր Պողոսին, իսկ հիմա այլևս չկա այդ ժամանակային սահմանափակումը։ Սա ոչ միայն ժամանակային նվիրում է, այլ նաև էմոցիոնալ, մտային, ֆիզիկական եւ վերջիվերջով սա ամբողջական
նվիրում է քարոզչությանը։ Մեթյուերին գրում է այս մասին, ասում է, ինչ ուրախություն պետք է որ լիներ Պողոսի համար տեսնել իր եղբայրներին եւ լսել նրանցից Մակեդոնիայի քրիստոնյաների հաստատակամության մասին բարի լուրերը։ Բոլորը համաձայն են, ասում են նա, որ Պողոսը մեծ քրիստոնյա էր եւ մեծ միսիոներ ավետարանիչ, բայց որքան շատ բան կարող էր Պողոսը անել միայնակ։ Ակյուղասի եւ Պրիսկիղայի, Շիղայի եւ Տիմոթեոսի նման ընկերները, եղբայրները, ինչպես նաեւ Մակեդոնիայի առատաձեռն հավատացյալները հնարավորություն տվեցին Պողոսին արդյունավետորեն ծառայել Տիրոջը։ Նրա քրիստոնյա ընկերները հին եւ նոր խրախուսեցին նրան այն ժամանակ, երբ նա դրա կարիքը շատ ուներ, ինչպես Կորինթացիս նամակում է ասում։ Եվ սա մեզ գրում է Մեթյուերին հիշեցնում է, որ մենք պետք է խրախուսենք մեր եղբայրներին Տիրոջ գործում։ Պողոսի վկայությունը շատ հանդիսավոր էր, քանի որ գրված բառը ցույց է տալիս վկայել հանդիսավոր կերպով։ Դիե մարդու ռոմայի բառն է, որի սկիզբը կա դիանաղդիրը, որը ուժեղացնում է միտքը, այսինքն նույն վկայելուն տալիս է ավելի խոր իմաստ, ավելի կշիռ, որովհետեւ ցույց տա, որ դա պարզապես ասել չէ մի բան, այլ հանդիսավոր կերպով քարոզել, հռչակել, վկայել, որ Հիսուսը Քրիստոսն է։ Նա չափազանց խորը նվիրմամբ քարոզում էր Կորինթոսում։ Եվ այս նվիրումի խորության մասին տեսեք Սփերջենը ինչ է գրում։ Ասում է, եթե կարող ես առանց քարոզելու ապրել կամ ուրիշ բան անել, գնա եւ դա արա։ Բայց եթե չես կարող, եթե Աստծո կոչը քո մեջ այրվում է, ապա դու պարտավոր ես քարոզել։ Շարունակում են, եթե որևէ մեկը կարող է լինել ինչ-որ ուրիշ բան քարոզելուց բացի, թող լինի։ Բայց եթե նա չի կարող չքարոզել, ապա նա կոչված է քարոզչության։ Եվ այստեղ Սփերջենի հիմնական գաղափարն այն է, որ քարոզչությունը պարզապես մասնագիտություն չէ, այլ ներքին անխուսափելի կոչում։ Եթե մարդը կարող է հանգիստ ուրիշ գործ անել, ապա դա նշան է, որ գուցե նա քարոզչի գործունեության համար չէ։ Առաքյալներն ասում էին, մենք չենք կարող չխոսել։ Դա ներքին մի մղում է Աստծուց, բռնված խոսքից, որ մարդը կյանքի ամենամեծ, ամենավեհ հավիտենական նպատակ որպես տեսնում է քարոզելը։ Պողոսը խորությամբ գիտակցում էր իր պատասխանատվությունը ավետարանը քարոզելու հարցում։ Եվ մի քանի համար նա գրում է իր գիտակցության մասին Հռոմեացիս 1:14-ում, ասում է, ես պարտական եմ հույներին ու բարբարոսներին, իմաստուններին ու անմիտներին, այսինքն բոլորին։ Տեսնում եք Պողոսն ինչ բառ է գործածում, պարտական։ Դա պատասխանատվության մասին է։ Սա պարտականություն է փոխանցելու։ Նա ստացել է մի բան Աստծուց եւ պարտավոր է փոխանցել ուրիշներին։ Միթե մենք մեզ պարտական չենք զգում, երբ տալիս են մեզ մի բան, որը մեզ չի պատկանում եւ պետք է փոխանցել այլ մարդու։ Բայց որպեսզի որևէ մեկը ընթերցելիս չկարծի, որ այս տեսակ պարտականությունը հակասում է Պողոսի ներքին հոժարությանը, նա անմիջապես հաջորդ համարում տեսեք ինչ է գրում։ Ուստի հոժար եմ, ձեզ էլ որ հռոմում եք, իմ կարողության չափով ավետարանելու։ Ստացվում է, որ պարտական լինելը չի վերացնում հոժարությունը, այլ դարձնում է մարդուն պատասխանատու այն փոխանցելու հարցում։ Եվ եւս մի համար է գրում Պողոսը իր խոր գիտակցության մասին, իր պարտավորվածության մասին, առաջին Կորինթացիս 9:16-ում ասում է, որովհետև եթե ավետարանը քարոզեմ, դա ինձ համար պարծանք չի լինի, քանի որ դա ինձ վրա դրված պարտավորություն է։ Եվ վայ է ինձ, եթե ավետարանը չքարոզեմ։ Պողոսն ասում է, որ ավետարանը քարոզելով ինքը չի կարող պարծենալ, քանի որ շատ պարզ պատճառով այն իր պարտավորությունն է։ Եվ նա նվիրված է այդ գործին։ Եվ հաջորդ համարում ասում է, եթե դա իմ կամքով անեմ, ավետարանելը վարձ կունենամ։ Իսկ եթե ոչ, ապա դա ինձ Տիրոջից վստահված տնտեսություն է։ Այսինքն երկու դեպքում էլ ես պետք է անեմ, պարզապես եթե կամովի անեմ, վարձ կստանամ, եթե ոչ, ես պետք է միևնույնն է դա անեմ, որովհետև դա իմ պարտականությունն է։ Պողոս այս պարտականությունը ստացել էր Տիրոջից,
Դամասկոսի ճանապարհին եւ Գործք առաքելոց 9:15-ում մենք կարդում ենք, որ Տերը Անանիային ասում է. «Գնա, որովհետեւ նա ինձ համար ընտրյալ անոթ է, հեթանոս ազգերի եւ թագավորների Իսրայելի որդիների առաջ իմ անունը հայտնելու»։ Այսպիսով Պողոսն ընդունել էր Տիրոջից իրեն վստահված պատասխանատվությունը։ Նա գիտակցորեն ամեն օր քարոզում էր ավետարանը, նա տրված էր ավետարանի քարոզչությանը։ Պողոսը եղբայրների գալով ամբողջությամբ կենտրոնանում է, կլանվում է ծառայությամբ եւ սկսում է քարոզել։ Եվ մինչ գործակիցների գալը նա ստիպված վրանագործությամբ էր զբաղվում, բայց հիմա ամբողջովին կլանված է խոսքով եւ քարոզչությամբ։ Սա ցույց է տալիս, որ Աստծո տված նախորդ քաջալերանքը, գործակիցները նպատակ ունի քարոզիչներին ազատելու առօրյա աշխատանքից մասամբ կամ ամբողջությամբ, որպեսզի նրանց ամբողջ էությունը եւ ամբողջ օրը եւ ժամերը կլանված լինեն քարոզչությամբ։ Գիտեք, սա շատ կարևոր նպատակ է՝ տրված լինել քարոզին։ Եվ հենց սա պահպանելու համար 6-րդ գլխում Գործք առաքելոցի սարկավակներ ընտրվեցին։ Քանի որ առօրյա խնդիրները, որոնք եւս կարևոր էին, եկեղեցու հոգսի մի մաս էին, կարող էին շեղել նրանց հիմնական զբաղվածությունից։ Դրա համար 6-րդ գլուխ 2-րդ համարում առաքյալներն ասում են. «Արդ 12 առաքյալները հավաքեցին աշակերտներին ու ասացին. մեզ վայել չէ, ուրիշ խոսքով իմաստային արդյունավետ չէ ավելի, որ Աստծո խոսքի քարոզությունը թողնենք եւ սեղանները սպասարկենք։ Դրա համար ձեր միջից ընտրեք մի քանիսին, ովքեր որ կզբաղվեն այդ գործով»։ Տեսնում եք, երբ Աստծո դրած կարգերը եկեղեցում գործում են, որքան ներդաշնակ է ծառայությունը շարունակվում։ Երբ Քրիստոսի մարմնի ամեն անդամ իր գործն է կատարում, ավետարանի գործը գնում է առաջ եւ մեծ օրհնություն է լինում բազմակողմանի։ Եվ բոլոր անդամներն են ծառայում, եւ բոլորը ծառայում են հենց իրենց պարգևներով, եւ բոլորը նպաստում են ծառայության առաջընթացին։ Եվ օրհնություն է լինում եւ իրենց համար, եւ ծառայողների համար, եւ լսողների համար, եւ փառավորվում է Աստված։ Արդյոք իմաստուն ու զարմանալի չէ մեր Տիրոջ դրած կարգերը իր եկեղեցում։ Տեսնում եք, ինչ ճշգրտությամբ է աշխատում Քրիստոսի մարմինը, երբ բոլորն իրենց գործն են կատարում։ Պողոսը այս մեխանիզմը նկարագրելու գեղեցիկ բառեր է օգտագործում Եփեսացիս 4:15-16-ում, որպեսզի մեզ կարողանա հասկացնել ինչ ազդեցություն ունի մարմնի յուրաքանչյուր անդամը մյուսի վրա, երբ իր տեղում է։ Եփեսացիս 4:15-16 ասում է. «Այլ սիրո մեջ ճշմարիտ լինելով ամեն բանով աճենք դեպի նա, որ գլուխն է, դեպի Քրիստոսը, որից ուշադիր լսեք, ամբողջ մարմինը միասնական ու ներդաշնակ բոլոր հոդերի օգնությամբ յուրաքանչյուր անդամի ներգործության չափով աճում է ինքն իրեն սիրո մեջ հաստատելու համար»։ Տեսնում եք, ինչ լեզու է գործածում Պողոսը, մարմնի լեզու, հոդերի, հյուսվածքների բառապաշար, որպեսզի կարողանա ներկայացնել յուրաքանչյուր անդամի դերը, նշանակությունը, կարևորությունը համաչափ գործելու եւ մարմնին օգուտ տալու համար։ Հարց ինչ վիճակում է հովիվներից նվիրվածությունը։ Որքան ժամանակով ենք կարողանում ծառայել։ Տրված ենք միայն աշխատանքին, թե ունենք հնարավորություն ամբողջությամբ նվիրվելու քարոզչությանը։ Գիտեք, մեղք չէ քարոզել եւ աշխատել, համատեղել։ Դրա մասին մենք խոսեցինք անցած անգամ։ Եվ ովքեր աշխատում են, կարող են նաեւ համատեղել ծառայության հետ, եթե չկա հնարավորություն, բայց եթե կա եկեղեցի, եթե կան անդամներ, ուրեմն պետք է այս կարիքը աստիճանաբար լրացվի, որ քարոզիչները կարողանան տրվել ամբողջ ժամանակով քարոզչությանը։ Ես հիմա չեմ խոսում կոնկրետ մեր համայնքի մասին, այլ խոսում եմ ինչ ասում է Սուրբ Գիրքը իր եկեղեցու համար, եւ մեր համայնքին մենք շուտով կանադառնանք։ Աստված այնպես է սահմանել, որ ավետարանը քարոզողները ապրեն ավետարանից։ Կորինթացիս 9, առաջին Կորինթացիս 9:13-14, որտեղ Պողոսը խոսում է քարոզչի ծառայության սկզբունքների մասին։ Սրանք ուղիղ կապված են նրա նվիրվածության աստիճանի հետ։ Քարոզչի իրավունքների, ծառայությունների մասին, կարգերի մասին։
Եվ ցանկանում է հասկացնել, որ Աստված կարգել է այնպես, որ ավետարանին ծառայողները իրավունք ունեն ապրուստի միջոցներ ակնկալելու հենց իրենց ծառայության դիմաց։ Առաջին Կորինթացիս 9:13-14 Չգիտեք, որ նրանք, ովքեր տաճարում են գործում, տաճարից են սնվում, իսկ նրանք, ովքեր զոհասեղանին են սպասավորում, զոհասեղանից են բաժին ստանում։ Նույն կերպ էլ Տերը հրաման տվեց ավետարանը քարոզողներին ավետարանից ապրել։ Աստորեն սա հրաման է Տիրոջից։ Տերն այսպես է կարգել եւ որքան էլ իսկական եւ հոգեվոր հովիվների համար դժվար է խոսել ֆինանսի մասին, մյուս կողմից էլ պետք է խոսել ժամանակին եւ եկեղեցուն ուսուցանելու համար։ Այսպիսով սա սկզբունք է, որ սահմանել է Տերը, հրաման է տվել, որ ավետարանը քարոզողները ապրեն ավետարանից։ Եվ եղբայրները այստեղ կատարում են դա, գալիս են, բերում են միջոցներ, որպեսզի Պողոսը ամբողջությամբ կարողանա տրվել ծառայությանը։ Նաև հետագայում կորինթացիներն էլ սովորեցին ու ունեցան հոժարություն տալու կարիքի մեջ եղող այլ եկեղեցիների, ինչպես Պողոսն է նշում, բայց Պողոսը իր անձնական կարիքի համար չէր վերցնում կորինթացիներից։ Երկրորդ Կորինթացիս 9:1-2-ում գրում է Պողոսը. «Ինձ համար ավելորդ է սրբերին մատուցվող օգնության մասին ձեզ գրել, քանի որ գիտեմ ձեր հոժարությունը, որով էլ մակեդոնացիների առջև պարծենում եմ ձեզնով։ Աքայացիներն անցյալ տարվանից պատրաստ են, ձեր եռանդը շատերի համար խթան եղավ»։ Կորինթացիները բավականին եռանդուն էին, հոժարություն ունեին ուրիշ եկեղեցիներին օգնելու, բայց Պողոսը դեռևս իր անձնական կարիքների համար չէր վերցնում իրենցից գումար։ Իսկ ինչու չէր վերցնում։ Որովհետև մարդիկ կարող էին մեկնաբանել, որ Պողոսը նվիրված է ֆինանսի համար։ Հավատարիմ չէ։ Եվ դրա համար Պողոսը երկրորդ Կորինթացիսում 11:8-10 տեսեք ինչ է գրում. «Ուրիշ եկեղեցիների կողոպտեցի եւ ապրուստ վերցրի ձեզ ծառայելու համար։ Եվ երբ ձեզ մոտ էի, նույնիսկ կարիքի մեջ լինելով ձեզնից որևէ մեկին բեր չեղա, որովհետև իմ կարիքը Մակեդոնիայից եկած եղբայրները հոգացին։ Ամեն կերպ առանց ձեզ վրա բեր լինելու ինքս ինձ պահեցի ու կպահեմ»։ Ուշադիր լսեք. «Իմ մեջ եղած Քրիստոսի ճշմարտությամբ ասում եմ, որ իմ այս պարծանքն Աքայայի կողմերում ինձնից չեն խլի»։ Որտեղ ամբողջ այդ շրջանում ինքը աշխատել էր եւ իր կարողություններով, իր վաստակած գումարով ծառայել էր, որևէ մեկ այդ պարծանքը իրենից չէր կարող խլել։ Ճիշտ է, սուտ քարոզիչների եւ որովայնի համար ապրող քարոզիչների պատճառով լուրջ խնդիրներ են առաջանում եկեղեցիներում, խախտվում է մարդկանց հոգեվոր մտածելակերպը, բայց մենք պետք է շարունակենք նայել Աստծո խոսքին եւ առաջնորդվել դրանով եւ երկու կողմով շարունակենք կատարել մեր պատասխանատվությունները։ Գաղատացիս 6:6 խոսքին աշակերտողը թող ուսուցչին բոլոր բաներին մասնակից անի։ Մակարտուրը գրում է այս համարի մասին, թեև այս արտահայտությունը կարող է նյութական իմաստ ունենալ, համատեքստից պարզ է դառնում, որ Պողոսը խոսում է խոսքում պարունակվող հոգևոր եւ բարոյական արժեքների մասին, որոնցում երկուսն էլ թաքնված են, որ աշակերտը պետք է մասնակից անի։ Եվ շատ ճանաչված համար այս թեմայի մեջ առաջին Տիմոթեոս 5:17-18 այն երեցները, որոնք լավ վերակացու են, թող կրկնակի պատվի արժանանան, մանավանդ նրանք, ովքեր տքնում են քարոզով ու վարդապետությամբ, որովհետև գիրքն ասում է. «Կալ անող եզան դունչը մի կապիր, մշակն արժանի է իր վարձին»։ Շատ հետաքրքիր մի դիտարկում է այստեղ անում Մակարտուրը, տեսեք ինչ է ասում։ Կրկնակի պատիվ արտահայտության մասին։ Այն առաջնորդները, որոնք մեծ նվիրվածությամբ են ծառայում, հաջողությամբ կատարում են իրենց գործը եւ ավելի մեծ ջանքեր են ներդնում, արժանի են իրենց համայնքի կողմից ավելի մեծ գնահատանքի։ Սակայն այս արտահայտությունը կրկնակի չի նշանակում, թե նրանց պետք է կրկնակի վարձատրություն տալ մյուսների համեմատ, այլ քանի որ նրանք արժանի են պատվի, նրանց վարձատրությունը պետք է լինի ավելի առատաձեռն։ Այս համարում հատկապես բառը նշանակում է հիմնականում, մասնավորապես։ Ենթադրվում է, որ որոշ առաջնորդներ ավելի շատ են աշխատում, քան մյուսները, եւ զբաղված են ծառայության մեջ, եւ բառացի նշանակում է աշխատում են մինչեւ հյուծվելը կամ սպառվելը։ Հունարեն բառը շեշտում է ոչ այնքան աշխատանքի տեսակը, որքան աշխատանքի մեջ ներդրված
ջանքերը նրանց կողմից։ Եվ ասում է համարում խոսքի եւ ուսուցման մեջ են։ Կամ ավելի իմաստային քարոզչության եւ վարդապետության։ Առաջին բառը քարոզչությունն է, ընդգծում է ճշմարտության հայտարարումը, մարդով քարոզում է ընդհանուր ճշմարտությունը, եւ երկրորդ բառը ուսուցումն է, վարդապետությունը, որը սովորեցնելով անդամներին օգնում են պաշտպանվել հերետիկոսներից։ Այսպիսով այն երեսները, որոնք լավ վերակացու են, թող կրկնակի պատվի արժանան, մանավանդ նրանք, ովքեր տքնում են քարոզով ու վարդապետությամբ, որտեղ գիրքն ասում է կալանող եզան դուն չմի կապիր, մշակը արժանի է իր վարձքի։ Մի խոսքով ֆինանսական համակարգը Քրիստոսի եկեղեցում ունի հստակ սկզբունքներ, կարգեր, կանոններ, եւ երբ եկեղեցին այդպես է վարվում, Տերն օրհնում է ամեն կողմից։ Եվ ծառայության չափերը, եւ ծառայության ազդեցությունը, եւ ծառայության արդյունքները, որն էլ շուտով 8-րդ համարում կտեսնեք։ Եվ համարում վերջին հարցը, որը տեսնում ենք, Պողոսի քարոզի բովանդակությունն է, կամ ով է Պողոսի քարոզի կենտրոնը։ Նա նվիրված այդպես ջերմեռանդորեն, կլանված եւ բռնված խոսքից, ում է քարոզում։ Քարոզում է, որ Հիսուսը Քրիստոսն է, նրա քարոզի առարկան եւ կենտրոնը Հիսուսն է։ Ինչպես նա է գրում Կորինթացիներին ուղված իր առաջին նամակում իր մտադրության մասին, ասում է. ես էլ եղբայրներ, երբ ձեզ մոտ եկա, խոսքի իմաստության գերազանցությամբ չեկա Աստծո վկայությունը ձեզ պատմելու, որովհետև ուշադրի լսեք, մտադիր չէի, ինչ էր մտածել, մտադիր չէի ձեր մեջ ուրիշ բան իմանալ բացի Հիսուս Քրիստոս խաչվածից։ Սա ոչ միայն Պողոսի մտադրությունը պետք է լինի, այլ բոլոր հավատացյալներիս, ովքեր ամեն օր քարոզում են ավետարանը, ովքեր նվիրված են, տրված են քարոզչությանը։ Ամեն առիթ ու իրավիճակ պետք է օգտագործել ավետարանը քարոզելու համար։ Այն Աստծո ընտրած միջոցն է իր ընտրյալներին հավաքելու համար եւ ապագայում արդարացիորեն մեղադրելու բոլոր նրանց, ովքեր կլսեն եւ կմերժեն Հիսուսին։ Հարց. արդյոք Աստծո եկեղեցիների քարոզիչները տրված են Հիսուսին քարոզելու գործին, թե որևէ այլ բան են քարոզում նրանք։ Եթե տրված են Հիսուսին քարոզելուն, ապա ինչպես է Հիսուսի եկեղեցիներում կիրառվում ֆինանսին վերաբերող սկզբունքները։ Արդյոք ձեր եկեղեցու անդամները նպաստում են, որ քարոզիչները կարողանան ամբողջ ժամանակով ծառայել։ Որպեսզի պատգամը մեր համայնքի մասին չլինի եւ լինի ընդհանրական Աստծո եկեղեցիների համար, պարզապես պետք է արձանագրեմ, որ մեր եկեղեցում արվում է այնպես, ինչպես նոր լսեցիք։ Մեր ընկալմամբ, ընդհանուր առմամբ մեր եկեղեցում կա այս կարգերի հանդեպ առողջ ընկալում։ Բայց գուցե ընդհանուրի մեջ լինեն անհատներ, ովքեր դեռևս ճիշտ չեն ընկալել։ Մենք դրա մասին չգիտենք, բայց եթե դա լինի մասսայական, Կորինթոսի նման, ովքեր պետք է իրենց գումարը նվիրաբերեն եւ ծառայողի երեցի հավատարմությունը կասկածի տակ դնեն, կնախընտրենք չվերցնել, չօգտվել, որպեսզի ավետարանի առաջընթացին արգելք չլինենք։ Փառք Տիրոջը ձեզ համար, սիրելիներ, յուրաքանչյուրիդ համար, որ ծառայում եք ձեր կարողություններով նույնպես, քանի որ դրանով Տերը մեծ հնարավորություն է ստեղծում, որ ես եւ եղբայրները կարողանանք շատ քիչ ժամանակ տրամադրել կողմնակի աշխատանքին եւ մեծ ժամանակ ներդնել քարոզելու համար, որ դուք այստեղից լսեք, որ Հիսուսին են քարոզում։ Դրա համար կոչ բոլորիս, սիրելի եկեղեցի, եկեք շարունակենք հավատարիմ լինել մեր պարգևի եւ ծառայության մեջ։ Շարունակեք ձեր նյութական միջոցներով Տիրոջը լավագույնը բերել, որ քարոզողներն էլ կարողանան Տիրոջ գործը առաջ տանել։ Վերջիվերջո, որչափ քարոզիչն է տրվում ծառայությանը ձեր նվիրատվությունների միջոցով, նույնչափ դուք մասնակից եք լինում այդ ծառայությանը։ Ֆիլիպպեցիս նամակում Պողոսն այդպես է ցույց տալիս։ Այսպիսով ծառայության առաջընթացի համար Տերը տալիս է նվիրվածություն, նվիրված երեցներ, որպեսզի մեծ թափով ու ողջ ժամանակով քարոզվի ավետարանը։ Քանի որ որքան առատ սերմանվի խոսքը, այնքան առատ էլ հունձք կլինի։ Այսպիսով Տերը ծառայության առաջընթացի համար տվեց նվիրվածություն, տվեց նվիրված երեցներ եւ օգնականներ, այս դեպքում Պողոսը երեց, եւ մյուս համարներում եւս տեսնում ենք մի կարևոր գործոն, որը նպաստում է ծառայության առաջընթացին։ Նվիրված երեցները օրհնություն են, սիրելիներ։ Ես գիտեմ, որ դուք աղոթում եք մեզ համար եւ աղոթեք ոչ միայն մեզ, այլ նաեւ աշխարհում
Տիրոջ եկեղեցում բոլոր այն ճշմարիտ երեցների համար, ովքեր որ ծառայում են Տիրոջ եւ ոչ թե որովայնի համար, ինչպես Պողոսը կասեր։